որ մենք խոսում ենք Արևմտյան Հայաստանում ապրող հայերից, որոնք ցեղասպանությունից հետո շատ քիչ տվով, ես համաձայն չեմ հիմա այդպես թվեր են շրջանառում միլիոններով, ես համաձայն չեմ, որ միլիոնավոր մարդիկ կան, մի քանի հազար, մի գուցե մի 10,000-ի կարգի կարող է հասնել, այն շատերի հետ, որ խոսում ես, ասում են իմ տատը հայեր օրինակ։ Ես կարծում եմ, որ շատերը արդեն թուրքացել են եւ իրենց ինքնության մեջ այլևս հայկական ոչ մի բան չունեն։ Ամեն մի նոր եկած իշխանություն մտնում էր արխիվ եւ արխիվում գտնում էր այն փաստաթղթերը, որոնք իրենց ձեռնտու չէին եւ ոչինչ չասնում։ Կան նաեւ հայ գիտնականներ, որոնք արտեղ աշխատել են, այո, աշխատել են մասնավոր արխիվներում, որը հնարավոր է լինում բարբերաբար ինչ-որ մեկ-երկու փաստաթուղթ դուրս բերել, դա այն մարդիկ են, ում որ օրինակ հանձնարարված է եղել ոչնչացնել այդ նյութը, ինքը ոչնչացրել է հիմնականում, բայց որոշ փաստաթղթերը այսպես ծալը դերը գրպանը բերել է տուն եւ հիմա շատ թանկ էպես գներում վաճառում է միջազգային աուկցիոններում եւ հայերը շատ դեպքում կարող են գնահատ լինել եւ դա գնել։ Ինձ թվում է հիմա ավելի շատ մեր այդ կառույցները, որոնք զբաղվում են ցեղասպանության ճանաչում, աշխատում են իներցիայի ուժով։ Այդ ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը այն քիչ գործիքներից է, որ մեզ հնարավորություն է տալիս ավելացնելու մեր ազգային անվտանգությունը։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի ցեղասպանագետ Սուրեն Մանուկյանին։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալություն։ Պարոն Մանուկյան, 1915 թվականից անցել է 107 տարի։ Որքանով է հաջողվել ողջ իրականությունը ջրի երես հանել եւ այն հրամցնել աշխարհին։ Շատ կարևոր հարց է, որովհետեւ մենք այսօրվա աշխարհում էլ դա տեսնում ենք, որ միշտ չի, որ ճշմարտությունը ի սկզբանե մարդկանց կողմից ընդունվում է, եթե դու դա չես մատուցում, եթե դու դա չես փորձում տարածել, ապա շատ դեպքերում մարդիկ կարող է անտեղյակ լինել նույնիսկ դրանից։ Ու թեև հայոց ցեղասպանությունը այնքան սարսափելի ոչիր էր, որ կատարվեց աշխարհի այսպես աչքերի առաջ եւ շատ մեծ դերություններ եւ մեծ Բրիտանիան, Ֆրանսիան, Ռուսաստանը, Միացյալ Նահանգները համիջապես հայոց ցեղասպանությունից հետո խոստացան, որ պետք է ոչրագործը պատիժ կրի, իսկ զոհը փոխհատուցում ստանա, սակայն հենց առաջին աշխարհային պատերազմի ավարտից հետո բոլոր պետությունները սկսեցին զբաղվել իրենց սեփական հարցերը լուծելով, իրենց սեփական շահերը բավարարելով եւ հայերը մնացին այսպես անտեսված, օրացված եւ ոչ մեկին այլևս հետաշկիր չէր այդ ծրված, թույլ, չափազանց նոսրացած եւ թուլացած ժողովուրդը եւ այստեղ հետաքրքիր մի երևույթ է սկսվում, որ հայերը այդ նույնիսկ այդ նման թույլ վիճակում սկսեցին հասկանալ ինչքան կարևոր է նյութահավաք կազմակերպել եւ փաստաթղթավորել այդ փաստացի ինչ որ կատարվում է։ Եվ ավելին ասեմ, նույնիսկ ցեղասպանության տարիների, երբ որ դեր ցեղասպանությունը գնում էր, շատ հայեր փորձում էին փաստաթղթեր այսպես ձեռք գցել, փաստաթղթերի փորձում էին պատմել իրականությունը ինչ է տեղի ունեցել եւ աշկերտ է, որ մենք արդեն 1916 թվականին ունենք գիրք գրված հայոց ցեղասպանության վերաբերյալ, Մուշեղ արքեպիսկոպոսն է տպագրել, հայկական մղձավանջ է, եթե չեմ սխալվում անունը, այսինքն դեռ ցեղասպանությունը ընդառնում էր, բայց հայերը արդեն փորձում էին հասկանալ ինչ է կատարվում իրենց հետ եւ դա հանձնային թղթի որը շատ կարեւոր էր։ Հետագա տարիները իհարկե մի քիչ դժվարացավ խնդիրը, որովհետեւ խորհրդային միության տարիներին թեման առանձնապես չէր արտարծվում, չէր ողջունվում այդ թեմայով զբաղվել, որովհետեւ խորհրդային միությունը չէր ուզում հարաբերությունները փչացնել Թուրքիայի հետ եւ ավելորդ նոր գլխացավանք պետք չէր Մոսկվային։ Միև դրա համար թեման արգելվեց փաստացի եւ նույն այն մարտիկ, ովքեր հանդգնություն էին ունենում այդ թեմայով զբաղվեն, շուտով բռնաճնշումների զոհ էին դառնում եւ բայց այնուամենայնիվ այդ տարիներին կային շատ նվիրալներ, որոնք այդ գործը ստանձնեցին, Հայաստանում չէին, Հայաստանից դուրս էին, Սփյուռքում էին, օրինակ Արամ Անտոնյանին կուզենամ հիշեմ, Արամ Անտոնյանը մի մարդ է, ով հավաքում էր ամբողջ իր կյանքը նվիրեց այդ փաստաթղթերի հավաքագրելու եւ հետաշկերը, որ ինքը ապրիլ 24-ին այդ ձերբակալվածների մեջ էր, այդ ցուցակում էր եւ ձերբակալվում է, բայց
բանդ տեղափոխելու ճանապարհին կարգից ընկնում է ոդկն է կորտրում եւ այդպես իրեն տեղափոխում են հիվանդանոց, որ այդ ոդկի հարցերը լուծեն, բա նախնական ինչ-որ օգնություն ցույց տան եւ բանդից հաջողացնում է փախնել, փախչել, արդեն հասկանում է ուր է գնում ամեն ինչ եւ ինք Արամ Անտոնյանը հետո հանգրվանում է Հալեպում, Հալեպը քիչ թե շատ ավելի ապահով էր հայերի համար եւ Հալեպում սկսում է փաստաթղթեր հավաքել, այդ թվում նաեւ գնել որոշ փաստաթղթեր թուրքերից, թուրք պաշտոնյաներից եւ հայտնի է Նաիմ Բեյանով մեկը, ով տեղանցան հանձնաժողովում էր աշխատում, որը հենց զբաղում էր հայերի տեղանությամբ եւ իրենից բազմաթիվ փաստաթղթեր է գնել, ստացել, այսպես Նաիմը դուրսություն ուներ մի քիչ ինքը խմիչքի նկատմամբ, հարբեցող էր, եթե այսպես ավելի բարձ բարերով ասենք, եւ Արամ Անտոնյան կարողանում էր իրան հենց խմիչքի կամ օգտագործել։ Այո, խմիչքի դիմաց կամ գումար էր, միշտ գումարի կարիք ուներ Նաիմը եւ դրա միջոցով փաստաթղթերը ստանում էր։ Հետագայում Արամ Անտոնյանը դառնում է Փարիզի Նուբայրյան գրադարանի տնօրենը եւ այդ ամբողջ իր արխիվը տեղափոխում է Փարիզի Նուբայրյան գրադարան։ Այսպես անհատների ձեռքի գործ էր, կար հայր Գրիգոր Գերգերյանը, որը նույնպես ամբողջ իր կյանքը նվիրեց փաստաթղթեր հավաքելու եւ օրինակ հետագայում իր արխիվը հանգրվանեց սկզբից Երուսաղեմի, այսպես հայկական արխիվում, պատրիարքանի արխիվում, հետագայում նորից վերվեց Փարիզ եւ մենք այսօր այն թվային ածված ունենք համացանցում եւ օգտագործում ենք։ Այսինքն այսպես անհատ մարդկանց ձեռքի գործ էր, բայց եթե գանք խորհրդային Հայաստան, պետք է նաև հասկանանք, որ այստեղ նույնպես պատմաբանները հասկացել են, որ սա շատ կարևոր գործ է եւ ինչ որ ձևերով կարողացել են այդ փաստաթղթերին ծանոթանալ։ Մկրտիչ Ներսիսյանին կուզենամ անպայման նշեմ, Մկրտիչ Ներսիսյանը անվանի վեր գիտնականն է, նաև Երևանի Պետական Համալսարանի ռեկտոր է եղել եւ Մկրտիչ Ներսիսյանը օրինակ երբ որ գնում էր Մոսկվա աշխատելու, մոսկովյան արխիվներ շատ դեպքում այլ թեմաներ էր ներկայացնում, օրինակ Ստեփան Շահումյանի կյանքը ուսումնասիրել կամ հայ բոլշևիկների կյանքը ուսումնասիրելու համար, բայց որքան մենք հիմա հասկանում ենք, եթե ես արխիվային նյութերն եմ իր նայել մեր ազգային արխիվում, ինքը նաև այդ ընթացքում զուգահեռ այն ամեն ինչ հնարավոր էր տեսնել, պատճենել հայոց ցեղասպանության վերաբերյալ հավաքում էր եւ այս տարիների աշխատանքներ, որ 1964 թվականին նա պատրաստ է տպագրության եւ հետաշկիրը, որ 64 թվականը դա արդեն են ձնհալի շրջան ներխորտային միությունում, ավելի բաց էր դարձել խորտային միությունը Ստալինի մահից հետո, արդեն ավելի հեշտ էր զբաղվել, այսպես արգելված թեմաներ ավելի քիչ էին մնացել եւ հայերը սկսեցին այդ թեման բարձրացնել։ Օրինակ կա հայտնի այդ Միկոյանի այցը Հայաստան, երբ որ Միկոյանը գալիս է Հայաստան եւ մի ճառ է կարտում կուսակցական ժողովին, որտեղ արտարածում է Անդրանիկին։ Եվ այդ դրանից սկսվում է նաեւ մեր իրականության մեջ Անդրանիկի թեման ստանում է, ոնց որ այսպես իրավունք է ստանում քննարկել, լուսաբանել, այսինքն պես մանր պատմություններից կարելի է ասել, որ Խաշիկ Դաշտենցը Խոդեդանն է իր տպում այդ թվականներին, հետո Մահարին իր այրվող Այգեստաններն է տպում, այսինքն նույնիսկ միջավայրը այնպեսի նաև ձև սկսում ձևավորվել, որ պարզ է դառնում, որ կարելի է այս թեման ուսումնասիրել եւ 65 թվականին այդ հայտնի դեպքերն են տեղի ունենում, երբ որ հայոց ցեղասպանության 50-ամյակներ եւ ամբողջ աշխարհում նշում էին այդ իրադարձությունը, բայց Հայաստանում այդպես այդքան էլ արդեն պաշտոնապես թույլատրված էր, բայց չէին ուզում, որ դա այդպես լայն ժողովրդական լինի, որովհետև օպերայում օրինակ արդեն հանդիսավոր նիստ էր գումարվելու եւ երկրի այսպես քաղաքական եւ կուսակցական ղեկավարությունը այնտեղ հավաքվել էր, կաթողիկոսներ այնտեղ։ Բայց ժողովուրդը ինքնաբուխ դուրս եկավ փողոց եւ ամբողջ Երևանը, կենտրոնը, Երևանի կենտրոնը լցվեցին ցույցարարներով, որոնք գոռում էին մեր հողեր, մեր հողերը, ճանաչել հայոց ցեղասպանությունը եւ այդ 65 թվականից էլ որ որոշում կայացվեց հուշամալիրը կառուցելու, որը ավարտվեց 67 թվականին եւ այն 1966 թվականին Մկրտիչ Ներսիսյանը նաեւ տպագրում է իր այն տարիների ընթացքում ռուսական արխիվներից, մոսկովյան հիմնականում արխիվներից պատճենած այդ նյութը, խմբագրում եւ տպագրում է առաջի եւ շատ արժեքավոր, որ մենք միջև այսօր օգտագործում ենք հայոց ցեղասպանության վավերագրերը ժողովածուն,
որտեղ փաստաթղթերը ուղղակիորեն արտադրվում է եւ որը շատ մեծ սկզբնաղբյուրային նյութ ունի։ Պետք է նաեւ հիշենք, որ Սպյուրքում էին գործում մեր հայրենակիցները Վահագն Դադարյանը, Ռիչարդ Հովանիսյանը եւ այսպես շատ իրենց ջանկերի շնորհիվ հայոց ցեղասպանության թեման նաեւ դառնում արևմտքի գիտնականների այսպես սեփականությունը, եւ որ արևմտքի գիտնականները նույնպես սկսում են հետաքրքրվել, որտեղ հետաքրքրություն չկար, հիմնականում կենտրոնացված էին ցեղասպանագետները Հոլոկոստի ուսումնասիրման վրա, հրեայի ցեղասպանության, եւ իրենք այդ երկուսով, Վահագն Դադարյանը եւ Ռիչարդ Հովանիսյանը, կարողացան ճեղքել այդ պատը եւ մտցնել ընդհանուր ցեղասպանագիտական այսպես ոլորտի մեջ։ Սա է, այսինքն, ծագման պատմությունը, բայց կարող ենք ասենք, որ այսօր գոնե ակադեմիական դաշտում, գիտական դաշտում ոչ ոք չի կասկածում, որ հայոց ցեղասպանությունը իրողություն է, փաստ է, եւ մենք չունենք քիչ թե շատ այսպես հայտնի կամ նշանավոր ցեղասպանագետ կամ պատմաբան, որ զբաղվում է նաեւ այդ շրջանի պատմությամբ, ով կհերքի, կժխտի հայոց ցեղասպանության գոյությունը։ Այսինքն, եթե փորձենք ապոպենք եւ արցանագրենք, այսօր մենք գտնվում ենք մի փուլում, երբ որ հայոց ցեղասպանությունը գրեթե չի ժխտվում հիմնական գիտնականների կողմից, կան մի քանի հոգի այսպես մարգինալ, այսպես որոնք հիմնական շեղվում են հիմնական գծից գիտնականներ, կամ Թուրքիան իրենք, բայց տասնյակի է չի հասնում, կամ Թուրքիան, կամ թուրքական ֆինանսավորվող աշխատող գիտնականներ, եւ իրենք են, որ փորձում են Թուրքիայի փողերը, այսպես փողերի դիմաց բարձահատույց լինեն, եւ թեման, բայց ընդհանուր առմամբ կարող ենք ասենք, որ հայ գիտնականներին հաջողվեց թեման դարձնել միջազգային այսպես գիտական քննարկումների առարկա, եւ այն այսօր ոչ ոքի կողմից չի վիճարկվում։ Հայտնի է, որ ցեղասպանությունը վերաբերած մի շարք մեր հայրենակիցներ տեղ գտան արևմտյան Հայաստանում։ Հարցս հետեւյալն է, որքանով են այն վերաբերածները, հա, ցեղասպանությունը իրենց մաշկի վրա վերաբերած մեր հայրենակիցները փորձել օգնել, որպեսզի այդ ցեղասպանության մութ էջերը կարողանանք վերհանել։ Թե ընդհանրապես իրենք առհասարակ ընդունում են իրենց հայրենակիցությունը, որ իրենք, երբ որ մենք խոսում ենք արևմտյան Հայաստանում ապրող հայերից, որոնք ցեղասպանությունից հետո շատ քիչ տվով, ես համաձայն չեմ, հիմա այդպես թվեր են շրջանառում միլիոններով, ես համաձայն չեմ, որ միլիոնավոր մարդիկ կան, մի քանի հազար, միգուցե մի 10,000-ի կարգի կարող է հասնել։ Ո՞վ են այդ մարդիկ։ Այդ մարդիկ այն գյուղերն էին, հայկական այն բնակավայրերն էին, որոնք գտնվելով բավականին դժվարամատչելի վայրերում, լեռներում, Սասունում, Զեյթունում, այդ լեռներում, իրենք կարողացան որոշ չափով դիմադրել, եւ հետագայում զգալով, որ դիմադրությունը այնպես անիմաստ է ստացվում, կրոնափոխ եղան, ընդունեցին իսլամ եւ պահպանվեցին, այսինքն իրենց չսպանեցին, որովհետև կարծեցին, որ իսլամափոխ հայ, այլևս հայ չի, եւ այնպես չի, որ դա մեկը մեկին փրկության հավանականություն ուներ, շատերը օրինակ կրոնափոխ էին լինում, բայց մեկը սպանվում էին, այսինքն դա իրենց չի փրկում, բայց երբ որ մենք խոսենք այդ դժվարամատչելի այդ լեռնային շրջանների մասին, թուրքերը իրենք մտածում են, որ այստեղ շատ ավելի մեծ ջանք ներուժ պետք է կիրառեն, որպեսզի այս մարդկանց դիմադրությունը կոտրեն, եւ դրա համար բավարարվում էին իրենց կրոնափոխությամբ։ Բայց բացի դրանից կան նաեւ հայ կանայք, որոնք առևանգվում էին, կանայք աղջիկներ, որոնք առևանգվում էին եւ հայտնում էին թուրքական հարեմներում, թուրքական ընտանիքներում, շատ դեպքերում ուղղակի քնության էին առնում այդ աղջիկներին, պարտադիր չի, որ այդպես միշտ դաժան վերաբերմունք լիներ, որովհետև հայկինը համարվում էր ավելի կրտված, հայկինը համարվում էր ավելի առաջադեմ, ավելի այսպես դրան ընտանիքին նվիրված, ավելի գեղեցիկ, եւ շատ թուրքեր օրինակ նախընտրում էին, որ իրենց ավակների մայրը հայ լինի, այսինքն կար այդ խնդիրը, եւ շատ ուղղակի արևանգեցին այդ աղջիկներին եւ իրենց դարձրեցին, բայց նաեւ շատ էր մեծ թիվը նաեւ այսպես սեռական բռնության ենթարկվածներին, հարեմներում հայտնված աղջիկների, եւ իրենցից մի մասը վերապրեց ցեղասպանությունը եւ կրոնափոխելի, բնականաբար կրոնափոխ, մնաց ապրել Թուրքիայում, եւ դարձան, եւ այդպես առաջացավ, այսպես ասած,
հայ տատիների ֆենոմենը, որը կա Թուրքիայում, Թուրքիայում շատերի հետ որ խոսում ես, ասում են իմ տատը հայ էր օրինակ։ Եվ դա ամենա այդպես ցայտուն արտահայտվեց Ֆեթե Չետինկա, ով հրանդինքի փաստաբանն էր այդ կնոջ պատմության մեջ, ով միայն իր կյանքի, այսինքն իր տատիկի կյանքի վերջում նոր իմացել է, որ իր տատիկը իրականում հայ է, անունը Հրանուշ, որ իր կյանքի վերջում պատմել է այդ պատմությունը։ Այսինքն բազմաթիվ են դրան, բայց հիմա մյուս դեր հարցին անդրադառնա, որը շատ կարևոր է, արդյոք իրենք իրենց հայ ընդունում են թե չէ, որովհետև մի բան է, որ մենք խոսում ենք, որ արյուններում հայկական արյան, երակներում հայկական արյան ինչ-որ մաս կա, բայց ես ուզնայի հիմնականում շեշտը դնեի ինքնության վրա, ինչպես են իրենք իրենց ընկալում, արդյոք իրենք իրենց ընկալում են հայ թե չէ։ Ես կարծում եմ, որ շատերը արդեն թուրքացել են եւ իրենց ինքնության մեջ այլևս հայկական ոչ մի բան չունեն, բայց կա մի փոքրիկ խումբ մարդկանց, ովքեր դեռ պահում է իրենց ինքնությունը, եւ օրինակ մենք ունենք վկայություններ, որ մեր ցեղասպանությունից հետո կրոնափոխ են լինում, բայց օրինակ քրիստոնյա տոներն են նշում։ Կան նույնիսկ, այո, ծպտյալ, կան նույնիսկ նկարներ, որ սուրբ ծնունդն են նշում, մի փոքրիկ այսպես սենյակում հավաքված, էլի ծպտյալ, ուրիշ մարդ դրսից չկար, այդ լուսանկարիչներից իրենց միջից եղած մարդ է, Դիլդիլյան հայտնի կար, լուսանկարիչ էր, որ կրոնափոխ եղավ, և այդ Դիլդիլյանների կոլեկցիայից շատ այդ աշխիր բաներ ենք իմանում, որ մարդիկ իրականում արերես իրենք ոնց որ իսլամ էին ընդունում, բայց իրենց ամբողջ կյանքով կենցաղում պահում էին քրիստոնեական արժեքներ, նույնիսկ երեխաներին փորձում էին հայերեն սովորեցնել, տարեր սովորեցնել, բայց ամեն դեպքում պետք է ընդունենք, որ 100 տարի է անցել, միգուցե իրանք դեռ պահում էին, միգուցե իրանք երեխաները մի քիչ ավելի քիչ, բայց պահում էին հայությունը, բայց իրենց սերունդները արդեն ծնվել մեծացել են թուրքական պետությունում, մի պետությունում, որտեղ պետական ռոպագանդան այնքան ուժեղ է եւ ամենօրյա այսպես ճնշիչ ազդեցություն ունի, որ շատ դժվար է քո ինքնությունը պահել, եթե քո ինքնությունը դուրս է թուրքականությունից, իսլամականությունից, եւ դրա համար իհարկե այսօր կան այսպես հատուկեն դեպքեր, եզակի դեպքեր, երբ որ այդ մարդիկ գալիս են Հայաստան, նույնիսկ նորից մկրտվում են, չէ, այսինքն քրիստոնեության մեջ, եւ մի մասը նույնիսկ հայկական անձնագիր է ստանում, բայց ես կարծում եմ, որ իրենց թիվը այդքան մեծ չի, եւ եզակի, այո, եզակի դեպքերը ակնհայտ է, որ հիմնական ցեղասպանության այսպես մութ էջերը թաքնված են թուրքական արխիվներում։ Ինչքանով են մեզ հաջողվել մութ գործել թուրքական արխիվներ եւ այնտեղից վերհանել ողջ իրականությունը, թե մինչ օրս այդպես էլ։ Ուրեմն տեսեք, թուրքական արխիվները կամ առհասարակ դրանք պահպանվում են, թե ոչ։ Հա, այդ կողմից եմ ուզում գամ, այդ վերջի հարցից սկսեմ։ Ցեղասպանությունից անմիջապես հետո, նախ չէ, սկսենք, գիտեք ինչ ներույթից, արխիվային գործը Թուրքիայում։ Ասեմ, որ դարեր շարունակ Թուրքիայում արխիվային գործը շատ ամբողջ ձևով է վարվել, եւ նույնիսկ շատ այլ թեմաներ կան թուրքական պատմության մեջ, որ շատ դժվար են ուսումնասիրվում, որովհետեւ կամ փաստաթուղթ չի պահպանվել, չեն արխիվացվել, պատշաճ գրագրություն չի վարվել, եւ բացի այդ նաեւ իրենք չեն կլասիֆիկացվել, չեն դասակարգվել, չեն դաստասել։ Օրինակ, որ պատկերացնեք Օսմանյան արխիվների ինչ, Օսմանյան արխիվը դա մի տասնյակ շենք է Անկարայի կենտրոնում, բանը ամբողջությամբ լցված փաստաթղթերով, եւ այդ փաստաթղթերի մեծ մասը վերցանված չի։ Պատկերացրեք, որ դա եղել է կայսրություն, 500 տարվա կայսրություն, հսկայական տարածքով, եւ այդ ամբողջ հսկայական տարածքից Հայաստանից լինի, չգիտեմ, Բուլղարիայից լինի, Եմենից լինի, Ալժիրից լինի, գալիս են փաստաթղթեր, կենտրոնանում են մի տեղ, եւ այդ փաստաթղթերը ուղղակի լցվում են մի սենյակներում։ Ոչ ոք դրանք չի այսպես վերցանել, որ դա իրեն արխիվային համար, դնի համապատասխան արխիվային դարակի մեջ, եւ այլն։ Դրա համար ի սկզբանե դա շատ ցանր գործ է։ Եթե մենք ուզում ենք այդ հսկայական օվկիանոսում հայկական նյութ գտնենք կամ հայերի վերաբերյալ, շատ դժվար է։ Սա առաջին դժվարությունը։ Երկրորդ դժվարությունը դա այն էր, որ Թուրքիան մշտապես 20-րդ դարում հեղաշրջումների էր ենթարկվում, եւ հեղաշրջումներից հետո միշտ արխիվները մակրազերծվում էին։ Ամեն մի նոր եկած իշխանություն մտնում էր արխիվ, եւ արխիվում գտնվում էր այն փաստաթղթերը, որոնք իրեն ձեռնտու չէին եւ ոչինչ չասնում էին։
Ամենամեծ, այսինքն հեշտական մախրազերծումը 1980-ականների սկզբի այդ ռազմական հեղաշրջումից հետո է, երբ որ ամբողջությամբ մաքրվեց հայկական նյութը, կամ գոնե փորձ կատարվեց ամբողջությամբ մաքրել հայկական նյութը։ Եվ երբ որ դուք նայում եք դասիչները արխիվային, տեսնում եք, որ այնտեղ հսկայական արանքներ կան, այսինքն կան թվերը, հետո ընդհատվում են թվերը, հետո սկսվում է մեկ այլ թվից, որը շատ հեռու է այս նախորդ թվից, այսինքն այս արանքում եղած բոլոր բաստատղթերը պարզում է, որ ոչինչ հասվել է։ Օրինակ, եւ ուղղակի ոչինչ հասվում էին, բայց նաեւ օրինակ օրինակներ կան շատ հետաքրքիր պահպանված, երբ որ 1930-ականներին Թուրքիան իր արխիվների մի մասը վաճառեց Բուլղարիայի որպես թղթի թափոն։ Այսինքն Բուլղարիան դա վերցրեց, վերամշակեց եւ ինչ որ թղթի որպես երկրորդական նյութ ինչ որ օգտագործեց։ Այսինքն ուզում եմ ասեմ, որ մենք շատ մեծ հույս չպետք է ունենանք թուրքական արխիվներից։ Առավել եւս, որ ոչ բոլոր արխիվներն են բաց։ Կա ամենակարևոր արխիվը, որը հայ ցեղասպանության պարագայում կենտրոնական է, դա թուրքական բանակի գլխավոր շտաբի արխիվն է, որը փակ է։ Մինչև այսօր այնտեղ ոչ ոք չի աշխատել եւ իրենք հատուկ են հայ գիտնականներից գնդորեն, իրենք հատուկ են թուրք գիտնականներին են թույլ տալիս զբաղվել կոնկրետ ինչ որ բանակի հետ կապված թեմայով, դա փակ արխիվ է։ Մյուս արխիվները, վարչապետի արխիվը, չգիտեմ, սուլտանական արխիվը նախկին, այդ ամբողջը ավելի հասանելի են։ Կան նաև հայ գիտնականներ, որոնք այդտեղ աշխատել են, այո, աշխատել են, ասում են, որ նյութ կա, բայց հայոց ցեղասպանության վերաբերյալ ոչ այդքան շատ նյութ, և շատ դեպքերում մենք կարողանում ենք ավելի այսպես երկրորդական եւ կողմնակի աղբյուրներից դրա մասին իմանանք։ Օրինակ, հույներին վերաբերող նյութեր կան, որոնք ենթադրվում են, որ հայերի նկատմամբ վերաբերմունքը նույնն է եղել։ Կամ օրինակ բանը, կան գրություններ, օրինակ Մալկաններից կամ Կովկասից մուսուլման ներգաղթյալների տեղափոխման եւ իրենց արևմտյան Հայաստանում տեղավորելու մասին, որը նույնպես ցույց է, տալիս, որ հատուկ տեղավորում էին այդ մարդկանց հայկական բնակավայրեր, այդ մարդիկ վրեժի զգացումով լծված էին, իրենք իրենց տունն էին կորցրել, իրենց վտարել էին իրենց տներից եւ իրենց բերում տեղավորում էին քրիստոնյաների կողքը, եւ պարզ է, որ քրիստոնյաները պետք է դառնային հաջորդ թիրախը։ Այսինքն շատ խնդիրներ կան, բայց թուրքական արխիվները հիմա ավելի հասանելի են, քան նախկինում էին 10-20 տարի առաջ, այլ հարց թե այդ հասանելիությունը մեզ օգուտ կտա թե չէ, որովհետեւ արդյոք նեղ նյութ կա թե չէ։ Ես իսկ կասկածում եմ, որ մենք ուղղակի ինչ-որ նյութ կգտնենք, որը ուղղակի օրենք վերաբերվի։ Այսինքն պետք է բավարարվենք այնքանով, ինչքանով, որ այս բանը ունենք։ Այո, այո, մենք ու քիչ չունենք, այնպես չի, որ մենք քիչ նյութեր ունենք։ Օրինակ, մենք ունենք գերմանական արխիվի նյութեր։ Ինչի է Գերմանիան կարևոր, դա Գերմանիան Թուրքիայի թիմ 1 դաշնակիցներ։ Պատերազմի ժամանակ իրենք դաշնակիցներ էին, մեկը մյուսից թաքցնելու ոչ հնչուն էին, եւ շատ անկեղծ գրում էին իրար, եւ հետո նայում ես գրագրությունը, տեսնում ես, որ իրոք շատ անկեղծ էին։ Իրենք գերմանական հյուպատոսները, զինվորականները, որոնք աշխատում էին Թուրքիայում, իրենք բացահայտ տեքստով գրում են Բերլին ուղարկված իրանց գրություններում, զեկուցագրերում, որ այստեղ մի ամբողջ ժողովուրդ է ոչնչացնում, այստեղ ամենայն հավանականությամբ գործ ունենք ծրագրավորված ոչնչացման մասին, եւ այդ բոլոր մանրամասնությունները նույնիս նկարագրում են։ Այսինքն մենք գերմանական արխիվները մեզ լիուլի բավարարեն, որպեսզի մենք, չգիտեմ, եթե օրինակ գնանք դատարան, այն որպես ապացուցողական նյութ լիուլի բավարարեն։ Էլ չեմ խոսում իհարկե բրիտանական, ռուսական, ամերիկյան կամ ֆրանսիական արխիվների մասին, թուրքական արխիվներից ոչ մի դեր, գիտեք, ոչ մի դեր, օրինակ կան մասնավոր արխիվներում, որը հնարավոր է լինում բարբերաբար ինչ որ 1-2 փաստաթուղթ դուրս բերել, դա այն մարդիկ են, ում որ օրինակ հանձնարարված է եղել ոչնչացնել այդ նյութը, ինքը ոչնչացրել է հիմնականում, բայց ոչ փաստաթուղթերը այսպես ցալ է դերը գրպանը բերել է տուն, եւ հիմա շատ թանկ էսպես գներում վաճառում է միջազգային աուկցիոններում, եւ հայերը շատ դեպքում կարող են գնոր լինել եւ դա գնել, այսինքն նման ձևով կարելի է ստանալ։ Նաեւ շատ կարևոր աղբյուր է, 1919-20 թվականների միջև 22 թվական որոշ տեղում ձգվեց դատավարությունների, որ Թուրքիան կազմակերպեց երիտուրքերի նկատմամբ, երբ որ Թուրքիան պարտվեց առաջին համաշխարհային պատերազմում,
Թուրքիան կազմակերպեց ռազմական ատյաններ, դատարաններ եւ դատարան բերեց թուրք ոչրագործների, երիտթուրքերին հիմնականում, նաեւ այսպես նահանգային հրամանատարներին կամ ուղղակի մարտասպաններին։ Եվ այդ դատարանների ժամանակ ի հայտ եկան շատ ապացույցներ, փաստաթղթեր, շատ մարդիկ հարցակնվեցին, շատ վկաներ բերվեցին դատարան, որոնք հարցակնվեցին։ Եվ այդ ամբողջ նյութը նույնպես պահպանված է, եւ մենք այդ հիմնականում նաեւ այդ նյութի հիման վրա ենք աշխատում ու փորձում ենք ինչ-որ մեզ պետք եկած այսպես տեղեկությունները գտնենք։ Պարոն Մանուկյան, տեսեք, օրինակ հայնական մեծ պատերազմի պատերազմում զոհված մեր հայրենակիցների անունները, գրեթե բոլորի անունները հայտնի է, իսկ 1915 թվականի այսպես եղեռնի ոչրագործության զոհ դարձած մեր հայրենակիցների անունները հստակ տեղանքներով հայտնի են, թե ոչ, կա առհասարակ նման այսպես գրականություն, որտեղ մենք կարող են գտնել անուն առ անուն եղեռնի զոհերի անունները? Տեսեք, շատ դժվար թեմա է իհարկե բոլորիս համար, իմ համար էլ, դարպես ասեմ, որ առաջ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամային հայերական պատերազմի զոհերի անուններն էլ դեռ հայտնի չեն ամբողջը, ինչև դա համոզման կա, որտեղ իմ տատիկի եղբայրը, նույնպես Սուրեն Մանուկյան, ում պատմին ինձ են անվանակոչել, ինքը հայերական պատերազմում գնաց հայերական պատերազմ, եւ վերջին նամակը, որ մենք իրենց ստանդել ենք ու տունը կապում պահում ենք, դա 44 թվականի Հունգարիայից էր արդեն, իրենք արդեն Հունգարիայի 44-ի վերջի արդեն Հունգարիան էին ազատագրել եւ գնում էին դեպի Բեռլին, վերջին նամակն է, այլևս նամակ չունենք։ Եվ մենք օրինակ իմ տատիկս կամ մեր ընտանիքը չի ստացել իր մահվան թուղթը, բայց ինքը չի վերադարձել պատերազմից, այսինքն առ այսօր ինքը նաև չկա այդ ցուցակներում, բայց դե պատկերացրեք, սա մենք խոսում ենք 20-րդ դարի կեսի մասին, մենք դա խոսում ենք Գերմանիայի մասին, մենք դա խոսում ենք մի տարածքի մասին, որը հետո խորհրդային բանակը ազատագրել է։ Հիմա պատկերացրեք, ինչքան դժվար է տեղայնացնել ինչ այդ զոհերի մահվան տեղը եւ ինչքան դժվար է իրենց անունները գտնել, մի բան, որ տեղի ունեցել 20-րդ դարի սկզբին, մի բան, որ երկրի ընդ Օսմանյան կայսրությունում, մի երկրում, որը միջև վերջ գտնվում է ոչրագործների ձեռքում, Թուրքիայի ձեռքում, մի բան, որը տեղնում մի երկրում, որը ինչպես եմ ինչ առաջ ասացի, արխիվային շատ վատ փնտի, արխիվային մշակույթ ունի, եւ այսպես օրինակ Հոլոկոստի պարագայում մենք տեսնում ենք, որ 6 միլիոն հրեաների այդ անուններից ենք արդեն 30 տարի աշխատում են այդ բանի վրա, եւ եթե չեմ սխալվում, մոտ արդեն 4 միլիոն 800 հազարին են դեռ հասել, եւ դա Գերմանիայի պարագայում, որը այսպես նույնիսկ որպես ոչրագործ էր շատ կաշկապա, այսինքն իրենք նույնիսկ սպանությունից առաջ գրում էին մարդու անուն, ազգանունը, նկարում էին շատերին, այսինքն զոհերին սպանելուց առաջ դոկումենտացնում էին։ Մեր պարագայում դա չկա, մեր պարագայում մենք գործում ենք Թուրքիի հետ, որը մեծ համասարդ նույնիսկ անգրագետ էր, որ կարողանար նույնիսկ արձանագրեր, մեր դեպքում մենք գործում ենք այդ մահվան երկտերի էր, որ մարդիկ ուղղակի ճանապարհին մահանում էին եւ այդպես դիակները մնում էին ճանապարհներին, մենք գործում ենք նաեւ մի հանցագործություն, որի հիմնական նպատակը քողարկելն էր, չէ թաքցնել իրենք, միջև այսօր էլ Թուրքիան շխտում է, բայց նույնիսկ այդ տարիներին ինքը արդեն ժխտողականության առաջի քայլերը դրել էր, ինքը ժխտում էր, որ դա տեղի ունենում, ինքը Կաթալյատի հրամանը, նամակները նահանգապետերին, որտեղ նա հրահանգում է, որ մարմինները ճանապարհներին չթողնեք, անպայման թաղեք կամ լցրեք գետերը, լցրեք ծովերը, որպեսզի հանգարց, հանգարց օտարերկրացի ճանապարհորդ կամ օտարերկրացի ինչ-որ մեկը չտեսնի, մանավան չլուսանկարի։ Այսինքն ուզում եմ ասեմ, որ շատ դժվար է դա անելը, բայց Հայոց ցեղասպանության թանգարանը սկսել է այդ գործը, թիվը դժվարանում, բայց դեռ այդքան շատ չեն, մի քանի տասնյակ հազարների մասին է գնում խոսքը, որոնց անունները հստակ ունենք, այո, որոնց անունները հստակ ունենք, շտեմարաններ պետք է կազմովեն ըստ նահանգների, հիմա կա այդ շտեմարանը, որի վրա աշխատանք է կատարվում, եւ այնտեղ կարողանան գտնել կամ տեղանունով, որտեղից էր, որ գյուղից էր, ինչպես շատ դեպքերում օրինակ կարող ազգանունները չլինի, դա խնդիր է, որտեղ օրինակ ինֆորմացիան որտեղից կարող է գա, վերապրողի հուշերից, որ ասի, դե մենք գիտենք, որ ենթադրենք վերապրողը չմշկածած գյուղից է, ենթադրենք, որ ասի,
մեր հարևան Վարդանին եւ նրա կնոջը Մարուին սփանեցին։ Եվ դա մենք նույնպես արձանագրում ենք որպես չմշկածակում ապրո Վարդան, Մարո, միգուցե հետագայում ինչ որ մի այլ աղբյուրում կգտնենք այդ մարդկանց ազգանունները եւ այլն, բայց ուզեմ ասեմ, որ դա այսպես հատիկ-հատիկ, այդեն որ բրնձի հատիկները այսպես մաքրելու նման մի գործ է, որ թանգարանը հնդածս անում է միշտ եւ բոլորը թանգարանը, որ ինչ որ նյութեր են կարտում, ինչ որ վերապրողների բան ունեն այդ հանձնարարությունը, որ այնտեղից այդ զոհերի անունները առանձնացնեն ու տարբեր թեմաներ, բայց կարծում եմ, որ սա տարիների, նույնիսկ տասնամյակների թեմա է, հարց է, բայց ես համոզված եմ, որ ինչ որ մի պահի մենք կարողանանք քիչ թե շատ մի միլիոնին մոտ, չգիտեմ, միլիոն ու կես կարողանանք արդյոք այդ տիպը ունենանք այդ հստակ մարդկանց առնազգանները, բայց այն որ այդ թվին կմոտենանք, ես համոզված եմ, որովհետև հենց մոտավորապես այդքան էր զոհերը, որովհետև տեսեք 19 թվականին, երբ որ մինչ առաջ խոսեցինք այդ դատարանները ստեղծվեցին, Թուրքիան ինքը ստեղծեց հետաքննման մարմին եւ հանձնարարեց ներքին գործերի նախարարությանը համագործակցելով պարզել սպանված հայերի թիվը։ Խոսքը 1918-ի վեր 19-ի սկզբի մասին է, եւ 19 թվականին իրենք ինքը Թուրքիայի ոստիկանությունը տալիս է, հիմա հստակ չեմ հիշում, 800-900,000-ի զոհերի, 800-900,000 զոհերի թիվ, բայց մենք խոսում ենք 19 թվականից, դեռ կար 20 թիվը, երբ որ թուրքական զորքերը մտան արևելյան Հայաստան եւ սարսափելի ոչիներ գործեցին, կար դեպի Արցախ շարժվող թուրքական զորքը, որ ճանապարհին կոտորում էր բոլորին, եւ նաեւ այս թվերը ներառված չեն այդ Թուրքիայում սպանված հայերի թվերին, այսինքն երբ որ դու կան նաեւ մարդիկ, ովքեր ի վերջո օրինակ գալիս հասնում էին Էջմիածին եւ Էջմիածնում սովից էին կամ համաճարակներից էին զան, որտեղ մենք չենք կարող հայոցեղասպանության զոհերի մեջ չնշել այն մարդիկ, ովքեր մահացել են սովից կամ հիվանդությունից, որտեղ այդ սովն ու հիվանդությունը իրենց հիմքում ունեին հենց ցեղասպանության ստեղծված պայմանները, մարդիկ գախտում էին, մարդիկ ճանապարհին ոչ մի այսպես հիգիենայի կամ առողջության հետևելու պայմաններ չկար, եւ իրենք ոչ միայն սպանվում էին, այլ իրենք զոհվում էին հենց համաճարակներից, հիվանդություններից եւ սովերից, եւ այդ մարդկանց թվերի արձանագրումը կատարվում էր արդեն Հայաստանի Հանրապետության տարածքում, եւ ես ենթադրում եմ, որ իրոք 1.5 միլիոնի թիվը հստակ թե այն կողմ հստակ է, մի քիչ ավել կարող ենք կամ մի քիչ պակաս, բայց մոտավորապես այդքան է։ Պարոն Մանուկյան, եւ ամփոփելով մեր զրույցը, տեսեք, մենք 107 տարի շարունակ փորձել ենք ամբողջ աշխարհին ապացուցել հնարավոր եւ անհնար եղանակներով, որ այո, 1915 թվականին եղեռնի զոհ դարձավ 1.5 միլիոն մեր հայրենակիցներ։ Իսկ այսօր մենք գնում ենք խաղաղության, այսպես դարաշրջան բացելուն, արդյոք այս, եթե զուգահեռներ անցկացնենք, արդյոք այս խաղաղության դարաշրջանը բացելով մենք ջուր չենք լցնելու այն 107 տարվա այսպես ջանքերի վրա, որոնց գնում էինք աննկուն քայլերով, համառ քայլերով, ու մինչ օրս գնում ենք։ Գիտեք, իստում է, որ աշխարհում ոչ մի բանական մաշտ դեմ չի լինի խաղաղության։ Այլ հարց է, թե դու ինչքանով իրատեսական է քո խաղաղության կոչերը կամ խաղաղության ձգտումը։ Դա եւ ընդհանրապես խաղաղությունը կամ փոխհամաձայնության գալիս են երկու հոգով։ Դա պետք է լինի երկու հոգու փոխհամաձայնեցված որոշումը, որ մենք խաղաղ ենք մնում, մենք մեկս մյուսից նկատմամբ նկարտումներ չենք ունենում։ Մեր պարագայում մենք տեսնում ենք Հայաստանի կողմից բացարձակ այսպես խաղաղության կոչեր, շատ դեպքերում նաեւ չգիտեմ ոչ մի բանով չհիմնավորված, այսինքն ուղղակի այսպես ցանկության մակարդակով խաղաղության կոչեր, եւ մենք տեսնում ենք հակառակ կողմի գործողությունները, որը բոլորովին չեն վկայում խաղաղության մասին։ Հակառակ կողմը զբաղեցնում է հայկական տարածք, հակառակ կողմը գերեվարում է մեր ոչ միայն զինվորներ, նաեւ քաղաքացիական անձանց, հակառակ կողմը մշտապես ճնշման տակ է պահում Արցախի գյուղերը եւ պարբերաբար սպանում է մարդկանց, հակառակ կողմը ամեն օր հրապարակային հայտարարում է, որ ինքը շուտով նոր պատերազմ է սկսելու։ Իմ համար անհասկանալի, եթե կողմերի գետեքո դիմացինը քեզ մղում է պատերազմ, եթե քո դիմացինը քեզ սպառնում է պատերազմով, ինչպես կարող ես դու մշտապես կոչ անես խաղաղության, ոչ թե կոչ անես դիմացինին ստապվելու, զգոնանալու,
Եվ նոր դրանից հետո, եթե հակառակորդը կլսի քո այսպես պահանջները, նոր գնալ խաղաղության, որովհետև միակողմանի խաղաղություն գնալ չի լինում, միակողմանի խաղաղություն գնալը դա ուղղակի միանգամից քո սեփական պարտությունը կամ քո գոյության իրավունքից քեզ զրկելն է, որովհետև եթե դիմացինը զենք է բարձրացնում քո վրա, իսկ դու ուղղակի ձեռքերս բարձրացնում խաղաղության կոչերով, շատ հավանական է, որ զենքը կաշխատի և դիմացինը քեզ ուղղակի կսպանի։ Ես կարծում եմ, որ մեր կառավարությունը ցավոք սրտի ընկած է այդ հայտնի ցանկությունը իրականության տեղ տալու այդ զգացումը, երբ որ դու շատ ես ցանկանում, որ մի բան լինի և դու քեզ համոզում ես դրա մեջ, շատ դեպքերում մարդիկ, որ ծանր հիվանդություն են ունենում, օրինակ, իրենք փորձում են իրենց համոզեն, որ իրանց այդ բան չկա, իրենք շատ թեթև էսպես հիվանդ են, շուտով լավանալու են, շուտով ամեն ինչ լավ է լինելու, և ոչ մի քայլ չեն անում իրենց այդ հիվանդությունը բուժելու համար։ Ցավոք զշտի Հայաստանը այսօր ինձ նման մի հիվանդ է հիշեցնում, որը փոխանակ լուծի հիվանդությունը, հիմնական պատճառները և կարողանա ուժեղանա կազդուրվի, հետո նոր մտածի այլ հարցերի շուրջ, չի ուզում ընդունել իր ցանր վիճակը, այլ հակառակ, ու նաև չի ուզում ընդունել իր դիմացիների այսպես ռազմատեջ և պատերազմի տանող հայտարարությունները։ Ես ցավում եմ, բայց իմ կարծիքով խաղաղության օրակարգը այսօր ոչ մի տեղ չտանող օրակարգ է, և ճիշտ օրակարգը այսօրվա դա զինվել, ուժեղանալ, հզորանալ, որից հետո մի գուցե հնարավոր կլինի դիմացինին ստիպել, որ ինքը քո այդ խաղաղության գնա։ Պարոն Մանուկյան, դուք պարբերաբար եղել եք այս ցեղասպանության ճանաչման գործընթացը միշտ առաջ տանողներից մեկը, այս իշխանությունների գալուց հետո այս իշխանությունների մոտ որքանով եք տեսել այդ ձգտումը ցեղասպանության ճանաչման հասնելու։ Ինձ թվում է հիմա ավելի շատ մեր այդ կառույցները, որոնք զբաղվում են ցեղասպանության ճանաչում, աշխատում են իներցիայի ուժով, այսինքն նախկինում դրվել է ինչ-որ հիմք, նախկինում մշակվել է ինչ-որ քաղաքականություն, և այսօր շատերը իներցիայով դա շարունակում են, ուղղակի օրինակ արտգործնախարարության գործողությունները, դա այդ հին իներցիայով, հին գրված տեքստերի հիման վրա այսպես ընթացքը շարունակելու ձգտում է։ Այլ հարց, որ մենք իհարկե ունենք առանցին դիվանագետներ, որոնք միգուցե սեփական նախաձեռնությամբ նաև հիմնականում այդ աշխատանքը տանում են, օրինակ, չգիտեմ, Լատվիայում մեր ցեղասպանության ճանաչումը այս տարի մենք ունեցանք այդ մի դեպքը, դա շատ մեծ մասամբ, եթե չասեմ, բացառապես մեր դեսպանի այնտեղ անձնական այսպես աշխատանքի ճանկերի շնորհիվ էր։ Ես նկատում եմ, որ հայ ցեղասպանության ճանաչման գործընթացի այսպես ինտենսիվությունը վերջին տարիներին ընկել է, և թեև մենք ունենք օրինակ ԱՄՆ-ի ճանաչում այս տարի, որը պետք է ավելի մեծ խտանդ հանդիսանար, ավելի ակտիվացնելու այս ճանկերը, և չգիտեմ, այդ թեմայի վրա շատ ավելի մեծ ուշադրություն դարձնելու։ Ինչ եմ ուզում, որ մենք շատ մեծ ուշադրություն դարձնենք, որտեղ հայ ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը այն քիչ գործիքներից է, որ մեզ հնարավորություն է տալիս ավելացնելու մեր ազգային անվտանգությունը։ Ինչքան շատ է աշխարհը խոսում հայ ցեղասպանության մասին, ինչքան շատ ենք մենք բարձրացնում միջազգային ճանաչման հարցը հայ ցեղասպանության, այդքան ավելի քիչ է հավանականությունը, որ Թուրքիան ուղղակիորեն կհարվածի Հայաստանի, կամ ուղղակիորեն ուղղակի կներշխուժի Հայաստանի։ Օրինակ, եթե դա անհավանական կարող է թվալ, կարող են բերել Սիրիա և Իրաքի օրինակները, Թուրքիան զորքի մտցրել այնտեղ, անսալով միջազգային այսպես կոչված հանրության բաներին։ Բայց ուզում եմ ասեմ, որ այդ թեման անպայման պետք է ուղղակի կոչով այսպես ավարտեմ, որ հայ ցեղասպանության միջազգային ճանաչումը, ճանաչման պրոցեսը մեր ազգային անվտանգության խնդիրները լուծող հարց է, և դրա համար ինքը անվերապահորեն պետք է շարունակվի։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Մանուկյան, հետաքրքիր, փաստական զրույցին։